Նոյեմբերի 8-ի լույսիննի գիշերը Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայկական դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման գործընթացով պետք է զբաղվեն տարածաշրջանային երկրները, այլ ոչ թե արտաքին ուժերը, Նասեր Քանանին։ Հավատարիմ ենք խաղաղությանը հարավային Կովկասում, Price։ Եվրամիության առաքելության շնորհիվ Գեղարքունիքի սահմանին հակառակորդի ագրեսիվ գործողությունների պաստիվություն է նկատվում, Մարսպետ։ Հույն պատգամավորներն այցելել են հայոց ցեղասպանության հուշահամալիր։ Արայիկ Հարությունյանը հարգանքի տուրք է մատուցել Արցախյան 3-րդ պատերազմի զոհերի հիշատակին։ Ստրասբուրգի քաղաքային խորհուրդն ընդունել է Ադրբեջանի ագրեսիայի պայմաններում Հայաստանին աջակցելու առաջարկը։ Այս տարի Հայաստանի եւ Իրանի միջև տնտեսական փոխանակումները կաճեն ավելի քան 40%-ով, Տիգրան Խաչատրյանը Թեհրանում է։ Հունգարիան խոչընդոտի Ուկրաինային 18 միլիարդ եվրոյի փոխանցումը, Bloomberg։ Կիևը չի անհանգստանում Միացյալ Նահանգների ընտրությունների արդյունքներով եւ սպասում է հետագա օգնության, Ուկրաինայի փոխվարչապետը։